Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Հարգելի գործընկերներ, գուցե եզրափակիչ ելույթի կարիք չլիներ, եթե չհնչեին օրինագծից դուրս որոշակի տեսակետներ, քիչ առաջ պարոն Օհանյանը մեզ մեղադրեց Արցախը կորցնելու համար։ Պարոն Օհանյան, մենք Արցախը կորցրել ենք շատ վաղուց, դուք լավ գիտեք, դուք եք եղել բանակաշինության հիմքում, ես էլ եմ եղել, ես մի քիչ սկզբում ավելի շատ, դուք ավելի քիչ, եւ մինչեւ 94 թվականը մեր բանակը ուներ որոշակի գաղափարական, քաղաքական եւ ռազմավարական առանձնահատկություններ։ Դրանից հետո մենք անշեղորեն ապրել ենք անկուպ, ընդཐུպ միջև կոռուպցիոն դրսևորումներ եւ բանակը 16 թվականին արդեն առաջին փորձից հետո հետախուզակ ռազմական գործողության արդյունքում պարզ դարձավ, որ հակառակորդը ըստ էության ցույց տվեց, որ ունի առավելություններ։ Մենք այդ առավելությունները իրենց չենք ցանկացել տեսնենք, որտեղ քաղաքական առումով մենք ասել ենք ստատուս քվոն հավերժելու։ Այս հարցին ես չէի մոտենա, եթե ձեր տեսակետները չնչեցնեի կորուստի հետ կապված։ Իսկ եթե կորուստի պատճառները շատ էիք ուզում իմանայիք, քննիչ հանձնաժողովը շատ լավ հարթակ էր այդ ամբողջը վերհանելու, որը վերհանված է, եւ հասարակությանը եւ մեր ժողովրդին ներկայացնելու համար, որը անշեղորեն մենք դարձնենք իրականություն։ Դա այդ մասով։ Իսկ ինչ անում ենք հիմա, անում ենք, կառուցում ենք այն բանակը այն ռազմավարությամբ, որը ոչ միայն կլինի պաշտպանական, այլ նաև իր մարտունակության տեսակետից կլինի մի քանի աստիճան ավելի բարձր։ Գրավչության առումով տիկին Քրիստինե Պողոսյանը նշեց իր զավակի ծառայության հետ կապված, թե գրավչությունը ոնց է բարձրացել, դա ոչ միայն ականատեսի, դա ծնողի տեսակետ է, ոչ միայն մեր գործընկերի։ Եվ այդպես է համատարած։ Ես մոտեցա մեր գործընկերներին Աննա Գրիգորյանին հարցնեի քվեարկությունը, որտեղ չէի հիշում ոնց են քվեարկել, բայց ինձ ասաց, որ չեն քվեարկել, ես դա ըմբռնումով եմ մոտենում, որտեղ այս նախագծին ոչ դեմ, ոչ ձեռնպան բան չի, որտեղ մայրը ուզում է որ երեխան ծառայությունը լինի անվտանգ, այլ միջավայրում եւ այդ միջավայրը այսօր իրականություն է։ Ուստի կոչ եմ անում կողմ քվեարկել, որովհետեւ հաջորդիվ մենք գնալու ենք առաջ ունենալով ավելի կրթված, ավելի լավ սպառազինությամբ կանոնավոր բանակ։ Շնորհակալություն։